Մարտի 18-ին Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը հանդիպել է ԱՄՆ-ի պետ դեպարտամենտի Կովկասյան բանակցությունների հարցով գլխավոր խորհրդական Լուի Բոնոյի հետ։ Հանդիպմանը քննարկվել են Ադրբեջանի եւ ԱՄՆ-ի միջև երկկողմ եւ բազմակողմ համագործակցության օրակարգն ու հերանկարները, տարածաշրջանում արգա իրավիճակը, ինչպես նաև Ադրբեջանի եւ Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի մի շարք ասպեկտներ։ Նշվել է, որ Ջեյհուն Բայրամովն ուշադրություն է հրավել Մունխենի անվտանգության համաժողովից եւ Բերլինում կայացած հանդիպումներից բխող հարցերին, խաղաղ գործընթացում Ադրբեջանի ակնկալքներին եւ բանակցությունների շրջանակներում բաց մնացած հարցերի շուրջ մեր երկրի դիրքորոշմանը։ Նա հայտնել է, որ Ադրբեջանը հավատարիմ է մնում խաղաղ գործընթացին։ Օրվա գլխավոր լուրերը դիտում եք Baku TV International Ether-ում։ Արդեն 4-րդ անգամ է, որ եստոնական խարույկը վարում եմ ազդագրված Ղարաբաղի հողում։ 2021 թվականի Շուշայում, 2022 թվականի Սուգովշանում, անցյալ տարի Թալիշ գյուղում։ Այս անգամ տոնական խարույկը վարում եմ Խանքենդի քաղաքում։ Նախագահ Իլհամ Ալիևը այս խոսքեր ասել է Խանքենդիում Նորոզի տոնի կապակցությամբ ադրբեջանական ժողովրդի ուղղված շնորհավորական ուղերձում։ Պետության ղեկավարը նշել է, որ սա մեծ երջանկություն է։ 6 ամիս առաջ իրականացված հաջող հակաբեկչական գործողությունը միջազգային իրավունքի և ադրբեջանական ժողովրդի աննկուն լուկուտոնն է, պետության ղեկավարը հայտնել է։ Մենք մեկ անգամ ևս ցույց տվեցինք, որ չենք շեղվելու մեր ճանապարհից, եթե անգամ Հայաստանի թիկունքում որևէ ուժ կանգնի։ Մենք հասնելու ենք մեր ուսացին և ասել ենք դրան։ Ցավոք, Ղարաբաղի հեղորդ պատրիարքի արդյունքները Հայաստանի համար դաշտ չդարձան։ Եթե դրանից դաս կաղեին, ապա հակաբեկչական գործողություն իրականացնելու անհրաժեշտություն չէր լինի։ Հիշեցնելով, որ Ղարաբաղի հեղորդ պատրիարքից հետո Հայաստանը ցանկանում էր Իրան օրինական զինված ուժերը հավերժ պահել մեր հողերում և գործուն պահել, երբև այս տեղափորինի ստեղծված այսպես կոչված Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, պետության ղեկավարը նշել է, որ այս ամենը լիովին հակասում է միջազգային իրավունքին և ամենակարևոր ադրբեջանական ժողովրդի կամքին։ Պետության ղեկավարը նաև հայտարել է, որ Խանքենդիի կենտրոնական հրապարակը այսուհետև կոչվի Հաղթանակի հրապարակ։ Երկար տարիներ այս հրապարակը ու այս շենքը եղել է անջատողականների բույնը։ Հենց այս հրապարակում մեր ժողովրդի դեմ խարդախ ծրագրեր էին պատրաստվում։ Հենց այս շենքում Խոջալուի ցեղասպանություն իրականացնելու համար հրամաններ էին տրվում։ Այսօր մենք կանգնած ենք այս հրապարակում։ Ուզում եմ սիրելի ժողովրդիս տեղեկացնել, որ այս հրապարակը անվանել եմ Հաղթանակի հրապարակ, այսուհետև այն կլինի Հաղթանակի հրապարակ, ասել է Իլհամ Ալիևը։ Բաքվում այս տարի անցկացվելի COP29-ը կարևոր է բոլորի համար, ովքեր մտահոգված են կլիմայի փոփոխությամբ և դա վերաբերում է նաև անվտանգության խնդիրներին։ Այս մասին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի համատեղ մամուլի ասուլուսում ասել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ Այս տարի Ադրբեջանը կհյուրընկալի COP29-ը։ Ներկայումս կլիմայի փոփոխության հետ կապված խնդիրները կարելի է դիտարկել ամբողջ աշխարհում, ընդգծել են անշելով այս միջոցառման անցկացման կարևորությունը։ Ստոլտենբերգի խոսքով Ադրբեջանը ակտիվորեն ներդրում ները կատարում ալենտրանքային էներգիայի քամու և արևի զարգացման մեջ, ինչը կարևոր է էներգետիկանցման և կլիմայի փոփոխության դեմ պայքարի համար։ Ստոլտենբերգը նաև նշել է, որ Ադրբեջանն ու Հայաստանը երկար տարիների հակամարտությունից հետո այժմ կայուն խաղաղության հասնելու հնարավորություն ունեն։ Ես բարձր եմ գնահատում ձեր հայտարարությունը այն մասին, որ դուք ավելի քան երբևէ մոտ եք խաղաղության համաձայնագրին, և ես կարող եմ միայն խրախուսել ձեզ օգտագործել այս հնարավորությունը Հայաստանի հետ կայուն խաղաղության համաձայնագրի հասնելու համար, հայտնել է նա։ Ներկայումս մենք գտնվում ենք Հայաստանի հետ խաղաբանակցությունների ակտիվ փուլում։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի Յենս Ստոլտենբերգի հետ մամուլի համար արված հայտարարության մեջ նման կարծիքի հայտնել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Ուզում եմ ևս մեկ անգամ ընդգծել, որ խաղաբանակցությունները սկսել է եղել է մեր նախաձեռնությունը։ Մինչ այժմ հայ գործընկերների 7 անգամ մեկնաբանություններ ենք փոխանակել խաղաղ համաձայնագրի նախագծի շուրջ, ընդգծել է պետության ղեկավարը։ Ինչպես նաև Իլհամ Ալիևը նոյեմբերին մեր երկիրը հրավիրել ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարին, Ադրբեջանը միացան ընտրվել որպես COP29-ը հյուրընկալող երկիր։ Սա մեր կանանց հանցման հետ կապված ջանքերի ճանաչումն է։ Որպես հարուստ պաշարներ և հանածով առելիք ունեցող երկիր, մենք մեր գործընկերների հետ ներդրումներ ենք կատարում վերականգնվող էներգիայի աղբյուրների վրա։ Ես այս տարվա նոյեմբերին անկախ նրա զբաղեցրած պաշտոնից պարոն գլխավոր քարտուղարին հրավիրել եմ այցելել մեր երկիր, որպեսզի նա մեզ հետ լինի այս կարևոր միջոցառմանն, ասել է պետության ղեկավարը։
Այսօրվա համար 6. Ադրբեջան եւ աշխարհի փաստեն դեղակնելու համար շարունակեք դիտել օրվա գլխավոր իրադարձությունները Baku TV International եթերում։